Ուրեմն մեր 5-րդ հանդիպումն է եւ այսօր ինձ թվում է մենք տեսնելու ենք ահագին մեր առած բաների արդյունքը, հա։ Ուրեմն եկեք առաջի հերթին հատ նոր պատուհում բացենք։ Ուրեմն դիսի դուպլիկետ անենք, գնանք այստեղ եւ գնանք չէսի լեզուն նրանև չընցանենք։ Հա, ստեղ ձեր։ Չէ։ Եվ ստեղ դնում եմ անունը։ Ինչ եք դնում։ Բարև է, չէ։ Բարև։ Եվի հինգ, չէ, նախոտը չոսը, բարև հինգ։ Օքեյ, հիմա, ինչ ենք անում։ Առաջի հերթին, սինց ենք անում և, ուրեմն, եկեք միասին, սկսենք ընդրել հրամանները, մենք ինչ ենք ուզում անել, մենք ուզում ենք այս կերպարը իրականում փոխելու ենք, հենց այսօր էլ կարող ենք դա անել, տարերով, մենք սա փոխելու ենք, դառնալու է մի հատ տար մեր բարի մեջ, ենթադրենք մենք ուզում ենք հենց բարև ենք ուզում, չէ, հենց բարև, սենց, կարող ենք 5 տարով անել, և ամեն տար կարող ենք նենց անել, որ առանձին-առանձին շարժվի և հետ պատադրիչի նույն ուղությամբ կամ նույն ձևով։ Ուրեմն մենք կարող ենք արդեն իսկ այս կատուին փոխել, կամ կարող ենք վերջում անել, ինձ թվում է, քանի որ մենք անցած անգամները անընդհատ սկսում էինք բանից, ծրագրից, այս անգամ եկեք հենց կերպարը փոխենք։ Կերպարը փոխելու համար մենք կարող ենք ջնջել հին եղածը, կամ կարող ենք թողել ոնց կա, ուղղակի նորը ստեղծել, այստեղ եթե ես վերցնեմ, ոչ, մենք ուզում ենք մենք ինքներս նկարել, ահա, այստեղ մենք կարող ենք ինքներս նկարել մեր ընդված գույնով, կարող ենք այստեղ ընդվել, եկեք սա կարող ենք սենց, չէ, շատ բարակա, ես ուզում եմ անդու անել և ուզում եմ, չկա ավելի հաստ, ոնց անենք, հա, այսա չապս է ինձ թվում է, և կարծում եմ, կարող ենք մեծացնել, 25, այսինչա, լավ, եկեք հիմա փորձենք, սենց, սենց սիրում մի բան, ոնց է, օքեյ, մենք հետագայում կարող ենք սա փոխել, եվ ավելի, մենք այս կատվի փոխարեն դնում ենք այս նկարը, այո, և, մի ոպ է, իմի ճայլոց, ես հասկացա, սենց ինքը շատ մեծ եղավ, ուծե չապերը պետք է փոխրացնել, կատուն ինչ չապերի է, կատուն այնսի կոորդինատն է, այսա չապսը 100-ով 50, իսկ սա էլ է 100-ով 50, բայց կատուն փոքր տեղ է զբաղացնում, լավ, կարող ենք մենք սա ահագին ավելի փոքրացնել ինձ թվում է, եկեք փոքրացնենք, ինչ անենք, դարձնենք 25-ով, այսի ուղությունն է, ինչ է նշանակում, հա, քառակուսի է երևի ինքը, եթե սենց անենք, չեմ հասկանում, օքեյ, ուպս, մեջ էի ուզում ես անել, կարողա, հա, սա կենտրոն նայր է, օքեյ, իսկ էստեղ 25, հա, տեսնում եք, ուրեմն չապսը էկրանի ներվացող չապսն է, այստեղ մենք մեկա նույն չապի ենք նկարում, մեծ ենք նկարում, ընդվորում կարանք տեղափոխենք, սենց մեջ տեղը բերենք, մոտավորապես, իսկ այստեղ չապը 25-ա,
մենք կարող ենք այս չափը փոքրացնել կամ մեծացնել, օրինակ 20-ը ավելի փոքր, հա? Իսկ տեսնում եք, sense ավելի մեծ է, իսկ սկական չափը 100-ը։ 100-ն էլ այսքան մեծ է։ Okay, դա նշանակում է մենք հանգիստ կարող ենք ոնց ուզում ենք նկարել, հետո չափը կփոխենք ընդ որ մենք կարող ենք չափը փոխել մեր ծրագրի մեջից, այսինքն շարժվելու ժամանակ կարող ենք չափը փոխել։ Տեսնենք ոնց ենք դա անելու։ Լավ, այս ուրեմն b տալնա։ Եվ հիմա մեր կատուն կարող ենք ջնջել, որտեղ այլևս մեզ պետք չի։ Եվ հիմա կարող ենք հենց b դավից սկսել եւ բտավը շարժել։ Ինչ էինք անում։ Ուրեմն մենք նորից ուզում ենք վերևից սկսել եւ ուզում ենք շարժել, հասնել ներքևը։ Մոտավորապես եթե մենք հասնենք այ էս տեղ, ինչու՞ շատ լավ կլինի, այսինքն մոտավորապես եթե բն էստեղ հասնի, կողքը եջը կլինի, կողքը վերն եւ այլն եւ այլն, չէ՞։ Ինչու՞ սիրուն կլինի, ու տենց շարժվեն, տենց բարև կգրի, բայց ինքը վերևից է սկսելու։ Ուրեմն սա մենք նենց ենք անելու, որ ամենավերևից ինքը սկսի, ու սենց ինչ որ շարժվելով սենց իջնի, սիրուն էստեղ հասնի։ Մոտավորապես սենց մի բան, հա՞։ Եվ մենք կարող ենք նաև չափերը փոխել։ Երբ էստեղ հասնի, իրենք կարող են ամեն տեղ առանձին ոնց որ սենց շարժվի կամ բարի, հա, եւ աշուն էլ մենք կարող ենք կամ զայներ էլ կարող ենք մենք ավելացնել, բայց քայլ առ քայլ։ Հիմա ինչ էինք անում։ Եկեք վերհիշենք, ուրեմն գնում ենք իրադարձություն։ Այո, եւ նորից կանաչ փոճուկ։ Այս փոճուկը դա անել, բայց ինչ է դա քրքի։ Կարող է, եթե sense ունեմ, ոչ։ Ինչ որ բաներ ավելի լավ են հիմա աշխատում, ինչ որ բաներ ոչ այնքան էլ։ Լավ։ Okay, հետո հիշում եք շարժվելու համար մենք հասկացել էինք, որ էլի եկավ էս մեկը։ Ոնց անենք։ Հա, գոլավ։ Մենք ունեինք ուրեմն հարաբերական շարժում եւ ունեինք բացահասակ շարժում։ Եվ մենք հասկացանք, որ մենք իրականում հարաբերական ենք ուզում, որովհետեւ մենք ուզում ենք վերևից սկսել, որը բացահասակ տեղա լինելու, բայց դրանից հետո մենք ուզում ենք հարաբերական շարժվենք մեր ընթացիկ ոնց որ տեղի հիման վրա, չէ՞։ Ուրեմն մենք ուզում ենք մեր ուղղությունը որոշել, մենք դա շրջվելով էինք անում, չէ՞։ Ասեք իմիջայլոց մի թողեք ես ամեն ինչ ասեմ։ Հետո ինչ էինք անում։ Հետո գնան չէ։ Ա գնան դեպի x y-ը չենք գտնում։ Գնալ դեպի x y, գնալ դեպի x y, բայց սա հարաբերական ալինելու թե բացահասակ։ Հա, դու նկատի ունես գուցե ամենազգսպում, որ մենք ամենազգսպում ամենավերևից սկսեինք, չէ՞։ Հա, օքեյ։ Ուրեմն կարանք մենք ինչ անենք, մենք կարող ենք այստեղ վերել ու տեսնել իսկականում իրա բանը ինչ է x-ը եւ y-ը։ Տեսնում ենք 175 բացասական եւ y-ը 175 դրական է։ Ինչի՞ չի ուզում։ Չեմ հասկանում։ Ինչ անեմ։ Okay, 175 դրական։ Ինչու՞ է սյուն սիմետրիկ են այս թվերը ավելի հեշտ ալինում։ Okay, հետո շրջվում էինք եւ ո՞նց էինք տեղափոխվում, դա էլ ինձ հիշացեք։ Հետո տեղափոխվել 10 քայլ օրինակ։ Այո, տեղափոխվել 10 քայլ օրինակ։ Նայում եք, այստեղ երբ մենք շրջվում ենք, ընթացիկ ուղղությունից ենք մենք շրջվում, չէ՞։ Եթե մենք ուզում ենք մեր ուղղությունը հստակ լինի, օրինակ մենք ուզում ենք զգիսպե այս ուղությամբ գնանք, հետո այս ուղությամբ, հետո այս ուղությամբ, ապա այս դեպքում մենք կարող ենք փոխանակ հարաբերական լինի մեր ուղությունը, մենք կարող ենք բացահասակ դարձնել այս ուղությունը, հրամանը ինքը հստակ որոշում է, որ ուղությամբ ենք ուզում։ Նայեք, այստեղ մենք կարող ենք որոշել ուղությունը ուզում ենք օրինակի համար այս անկյան տակ լինի,
հետո երբ որ ուզենք փոխել, մենք կարող ենք հաջորդ անգամ ինչ որ հրամաններից հետո գնալ օրինակ այս ուղությամբ։ Տեսնում եք, ուրեմն այստեղ այս հրամանը մեզ տանելու է այս ուղությամբ, հետո երկրորդ հրամանը այս մի հրամանը մեզ տանելու է այս ուղությամբ։ Տեսնում եք ոնց։ Եվ սենց սա հարաբերական չի լինում, սա արդեն բացարձակ է լինում։ Մենք միշտ այս երկու հրամանների դեպքում մեկը այս անկյան տակ է լինելու, մյուսը այս անկյան տակ է լինելու։ Տեսնում եք ոնց։ Հենց որ այստեղ մենք նորից կարող ենք հարաբերական մոտեցումը օգտագործել շրջվելով, եթե մեզ չի հետաքրքրում մեր ինչ մենք ինչ ուղղությամբ ենք, մենք ևս ուզում ենք շրջվել, օրինակ 15 աստիճան աջ կամ ձախ, չէ՞։ Okay. Հիմա ինչ ենք անում։ Պետք է գը քնել, չէ՞։ Պետք է գը քնել։ Կառավարում չէր, կառավարում քնանք, ոնդրել գտնել։ Այո, կառավարում էինք գնում։ Բարև Անահիտ։ Ոնց ես մեզ լսում ես։ Դուս եկավ։ Հա, շատ ափսոս։ Երևի չբարևեցինք դրանից, ախորովել է։ Լավ, ինչ էինք անում, այո, կառավարման նպատակի ինչ է, որ մենք գրկնենք մեր հրամանները, ես ուզում եմ ջնջել, ասենք ջնջենք, այո, գրկնել, օրինակի համար կարող ենք, չեմ անում, ես մեկը, շատ ափսոս, որ ես չեմ կարող անում, ես սրանով քաշել, օքեյ, ընդ որում, մենք կարող ենք հենց այստեղ դնել, sense, որ մենք եւ որոշենք մեր կոորդինատը սկսնական եւ որոշենք ուղղությունը սկսնական, դրանից հետո մենք կարող ենք արդեն փոխել կամ կարող ենք իրականում ինչ անել, կարող ենք այս ասենք անջատենք հյուրից եւ սա էլ ներս ցնենք, sense կլինի, որ ամեն անգամ գրկնելուց առաջի բանը ուղությունը գնում ենք սենց հարավ-արևելք, հետո շարժվում ենք, օրինակ տեղափոխվելով, տեսնում եք ոնց եմ անում, 10 քայլ, ուրեմն այս դեպքում ինչ է լինելու, 10 քայլ, այս հրամանը որ կատարենք, այս ուղությամբ ենք մենք թեքվելու, այս հրամանը որ կատարենք, մենք գնալու ենք 10 քայլ այս ուղությամբ, իսկ այս հրամանը, որ մենք կատարենք ինչ ալինելու, այս ուղությամբ թեքվելու։ Տեսնում եք, մենք կարող ենք ինչ անել, մենք կարող ենք 10 քայլ եւս գնալ այդ ուղությամբ, ուրեմն շարժ, ապրիս եւ 10 քայլ ամենավերջում, այս շրջվելն էլ մեզ դեռ պետք չի։ Հիմա եկեք փորձենք տեսնենք ինչ ալինելու, ես ամբողջը ջնջեմ, որ մենք տեսնենք ինչ ա կատարվելու, եւ կանաչ կոճակը սխմենք։ Օփ։ Տեսակ ինչ եղավ։ Ուրեմն հետաքրքիր է, երբ որ մենք մեր ուղությունն ենք փոխում, ինքը այդ ուղությամբ է պտտվում, եւ այդ ուղությամբ էլ փաստորեն ինչ ա լինում, շարունակում է շարժվել։ Ահա, այդքան էլ համար չի։ Տեսնում եք, ծրագրավորման մի մասը կապված է մեր խնդիրը հասկանալու եւ որոշել, թե ինչ ենք ուզում անել։ Մյուս մասը կապված է դրա հետ, որ մենք մտածում ենք ոնց կատարենք այդ նպատակը։ Այո, սյուրապի բան ունես ասելու։ Ահա, ես ուզում եի հարցնել, որ մենք այդտեղ շրջվել չունենք, ինչի ինք թեքվեցինք։ Որտեւ արդյունքում կամ շրջվել հրամանով, կամ ուղություն հրամանով, մենք իրականում երկու դեպքում էլ նույն նպատակին ենք հասնում։ Ուրեմն, եթե ուշադիր նայենք, մենք ամեն կերպար ունի ինչ-որ հատկություններ, այս հատկությունները այստեղ են։ Ուրեմն, սա կերպարի անունն է, սա իր X կոորդինատն է, որ այստեղ է, սա Y-ն է, որ այստեղ է, տեսնում եք։ Հետո այստեղ որոշում ենք կամ որ ինքը երևում է, ցույց տալ, եթե դրական է,
կամ որ թաքունա երբ որ այս մեկը սխմենք այսինքն սա երկու դություն ունեն կամ երևում է կամ չի երևում այ այստեղ չափնա որ տեսանք երբ որ սա մեծացնում ենք ինքը ֆիզիկապես մեծանում է իսկ երբ որ փոքրացնում ենք այս տիպը ինքը փոքրանում է տեսակ իսկ սա ուղությունն է որ անգյուննն է հիմա մենք երկու ձև ունենք եւ x y-ը փոխելու եւ երկու ձև ունենք ուղությունը փոխելու մեկը որ ասում ենք երկու դեպքում էլ ասում ենք կո ընթացիկ արժեքը ընթացիկ կոորդինատը վերցու դրան ինչ որ մի բան գումարի կամ ընթացիկ ուղությունը վերցու եւ դրան մի բան գումարի օքեյ մյուսը որ մենք ասում ենք անկախ թե ինչ են այս թվերը մենք ուզում ենք որ x-ը դառնա ինչ որ մի արժեք օրինակ յամա 100 y-ը դառնա ինչ որ ուրիշ արժեք օրինակ յամա 30 եւ ուղությունը որ այստեղ ունի բան ու դնենք անունը դառնա օրինակ յամա բացասական 56 օրինակ այս դեպքում մենք սա բացարձակ մոտեցումն է դու վերագրում ես արժեք դու ասում ես այդ եմ ուզում լինի Ո՞ր հրամաններն են այս մոտեցումի մոտեցումը օգտագործում։ Օրինակ եմա գնալ։ Գնալ դեպի նշանակում է ոնց որ դու ասում ես, հստակ x ու y-ը ինչ ես ուզում լինի։ Այսն է, x ու y-ը հստակ ասում ես ինչ ես ուզում լինի։ Ուղությունը, եթե ասում ես 120, դա նշանակում է ոնց որ քո ուղությունը դարձնում ես 120 կամ 56 կամ 80։ Նույնիսկ վերագրում ես, ինչու արժեք ես նշում։ Անկախ թե ինքը ինչ ա եղել իր ընթացիկ արժեքը կամ նախորդ արժեքը դու ասում ես ես ուզում եմ ինչ լինի իր նոր արժեքը այս դեպքում 120 տեսնում ես իսկ եթե նայենք օրինակի համար այս մի հրամանին տեղափոխվել այդ ուղղակի ասում ա x-ը անկախ թե ինչքան ա ես ուզում եմ դրան գումարենք այս դեպքում 10 տեսնում ես Իրականում միայն x-ը չի փոխում, ինքը y-ն էլ է փոխում։ Եվ իրականում հենց ամիջապես 10 չի գումարում, բայց մոտավորապես մենք տենց ենք հասկանում, որ մեր ընթացիկ կետը կարևոր չի ինքը ինչքան է, ինքը դրան 10 պետք է գումարի ու հասնի ինչ-որ նոր տեղ։ Տեսա։ Նույն ձևով, երբ մենք օգտագործում ենք շրջվել, կամ ես մի շրջվելը, կամ ես մի շրջվելը, նույն բանն է։ Այս սրանք որ օգտագործում ենք, դա նշանակում է ուղղությունը ինչ-որ է, դրան գումարի այս դեպքում ասենք օրինակ 15 նշանակում է որ ինքը եթե IS մի ուղղությամբ է նայում մեր գերբարը նայ օրինակ հիմա B դարը այս ուղղությամբ է նայում եթե այս մի շրջվելը օգտագործենք դա նշանակում է որ այս անգյունը անկախ թե ինչքան է այս անգյունը դրան գումարի 15 այս դեպքում այսինքն եթե ինքը 120 ա եղել այս դեպքում ինքը գլինի 135 այսինքն ինքը կդառնա այ մոտավորապես sense։ Բասա։ Տեսնու՞մ ես, ուրեմն ձևերը փոխելու մի փոքր դարբեր են, այս մենք վերջում հասկանում ենք, որ իրականում մենք ղեկավարում ենք 3 արժեք։ 3 արժեք։ 3 արժեքները որոնք են, ուրեմն մեկը x-ն է, մեկը y-ն է, մեկը ուղությունն է։ Նաև չափս ունենք, որ դեռ չենք ղեկավարել, բայց կարող ենք դայել փոխել։ Տեսնու՞մ եք։ Բայց սկզբունքը նույնն է։ Սկզբունքը, որ մենք երկու մոտեցում ունենք, կամ ասում ենք, S արժեքը, S տիպը ուզում եմ լինի իմ X-ը կամ Y-ը կամ ուղությունը, կամ ասում եմ, եղածի վրա այսքանով գումարի։ Եվ ուշադիր եղեք, որ ես միայն գումարի եմ ասում, ես չեմ ասում հանի, որովհետև հանելը գումարելն է բացասական արժեքով, այսինքն իրականում տարբերություն չկա։ Օրինակ, S մի շրջվելը Իրականում ինքը 15 հանելու է։ Չէ՞։ Էս մի միտքը հստակ է, թե հստակ չի ենք անել։ Նորից է կարամ ասեմ, կամ կարող է շատ հեշտ է։ Դուք հասկացա։ Հասկացա։ Լավ, մի հատ էլ ես ասեմ, որ համոզվեմ բոլորն են հասկացել։ Նայեք։ Եկեք ես ամեն ինչը ջնջեմ։ Եվ ոնց անենք։ Նայեք, էս մի շրջվելը էս մի շրջվելը էս հանելու եմ
Եվ ես մի շրջվել եմ։ Ես երկուսը իրարից ինչով են տարբերվում։ Որ իրականում նայեք, ես մեկը ես նույն հրամանն է, բայց այստեղ 60-ական 15-ով։ Չէ, ինչի է դենց, որովհետև ուղությունը, տեսնում եք, այստեղ ուղություն կա։ Եսի գնում է սենց։ Ժամացույցի սլակների հակառակ ուղությամբ, չէ, ժամացույցի սլակները այս ուղությամբ են գնում, չէ, այս ուղությամբ են շարժվում, չէ, 12-ն է, 3-ն է, 9-ն է, այստեղ 6-ն է։ Ուրեմն, սենց մեծանում են թվերը հիմնականում, չէ, այստեղ մենք սկսում ենք 1, 2, 3, մինչև 12-ը հասնում այստեղ, չէ, ուրեմն, այս ուղությամբ մեծանում է, այս ուղությամբ հակառակն է, նվազում է։ Ուրեմն, մենք կարող ենք ասել 15 աստիճան ուզում ենք այս ուղությամբ գնալ, կամ կարող ենք ասել, մենք ուզում ենք բացասական 15 աստիճան այս ուղությամբ գնալ, որ նույն բանն է։ Օրինակ, ժամացույցի դեպքում ես կարող եմ ասել 1 ժամ գումարի, եթե մենք այստեղ ենք, 1 ժամ գումարի նշանակում է, որ ինքը գնալու է ժամը այստեղ, ենթադրենք 2-ը դառնալու։ Կամ կարող եմ ասել այստեղից 1 ժամ հանի, չէ, որ գնալու է դեպի այս ուղություն։ Տեսնում եք ո՞նց։ Okay, հույս ունեմ, որ այսքանը հստակ է, բայց եթե լրիվ հստակ չի, ոչինչ, մենք կրկնելու ենք և վերջում լրիվ ամեն ինչ հստակա լինելու մեզ։ Okay, ուրեմն շարունակենք, սրանք ես հանում եմ, սա հետ եմ բերում, հա, մի բան էլ հիշացնեմ, որ երբ որ մենք հետև-հետևի շարժվում ենք, իրականում ինքը չի սպասում և մի անգամից ինչ անում, մի անգամից ինքը վերջնական ուղությունը կամ վերջնական դիրքն է ընդվում։ Դրա համար մենք պետք է շատ ուշադիր լինենք, որ այստեղ ինչ-որ արանքը սպասացնենք մեր գերբարին կամ այս դեպքում մեր տարը։ Ուրեմն ինչ էինք անում, այստեղ կարծեմ կառավարելու մեջ էր սպասել կար այստեղ միտեղ։ Այո, ես է սպասել, տեսնում եք, ինչ կլինի, եթե մենք այստեղ սպասենք, հիմա մեկ վարգյան թող լինի, որ տեսնենք ինքը ինչ անում։ Տեսնում եք ինչ անում։ Ուզում ենք շատ տարբեր էֆեկտներ մենք կարող ենք իրականում ստանալ, ուրեմն ուղությունը փոխում ենք, 10 քայլ անում ենք, հետո ուրեմն այս տեղափոխվելը շատ արագ է իրականում։ Մենք ինձ թվում է, մենք ուրիշ հրաման ունեինք այստեղ, այս սահել կար այստեղ, տեսնում եք։ Դեպի պատահական, չէ, կամ է ցուցիչ, ոչ, իսկ մենք չունեինք այստեղ սահել ինչ-որ հստակ քանակի քայլերով կամ… Հեսը սահել… Բայց այստեղ վերքը կոորդինատ տանք, չէ, ես ուզում եմ, հա, օքեյ, ոչինչ, եթե մենք չունենք, ուրեմն սենց տեղափոխվում ենք, սպասում ենք, տեղափոխվում ենք, այս սրան կարող ենք մեծացնել, եկեք 50 դարձնենք, և տեսնենք ինչ է լինելու, սա էլ կարելի է փոքրացնել, 0.1 դարձնել, ու ավելի արագ շարժվի, եկեք հիմա տեսնենք, տեսակ ոնց թվալով գնաց, եկեք սա այդ դեպքում 20 դարձնենք, լսում ենք այստեղ մի քիչ դիզայնի հարց կա, բայց ինքը ոնց է նույն ուղությամբ է շարժվում, այդ այնքան էլ ինձ, այնքան էլ դուր չի գալի, ես ուզում եմ ավելի ինքը մի քիչ պատահականություն լինի, գուցե սահել պատահական ուղությամբ կարելի է բանալ, բայց այդ դեպքում էլ բան է լինելու, շատ անկանխատեսելի է լինելու, տեսնում եք, օքեյ, ուրեմն ինչ կարող ենք անել, եկեք այս շրջվելով մի հատ փորձենք, ուրեմն ես ինչ կանեի, ես ուղությունը կդնեի այստեղ, հենց որ մենք սկսնական ուղությունը մենք որոշենք, եկեք թող 0 աստիճան լինի, որ միշտ սկսենք 0 աստիճանով, հետո շրջվում ենք 15, չէ,
45 աստիճան։ Հետո այս դեպքում էլ կարանք հակառակը անենք։ Այս մեկը նորից կարանք անենք, շրջվել այս անգամ հակառակ ուղությամբ 90 աստիճան։ Եկ տեսնենք ինչ կլինի։ Դեսակ ինչ եղավ։ Ինչի՞ է դենց լինում։ Ուրեմն 45 աստիճան ենք մենք շարժվում այստեղ, 20 քայլ ենք գնում, սպասում ենք, 90 աստիճան ենք շարժվում եւ ուրեմն ինչ է տարբերությունը այստեղ։ Նայեք, երբ որ մենք 90 բացական 90-ը դառնում, ասում ենք ինքը շատ արագ բանանում, ուրեմն 45 աստիճան այս ուղղությամբ լինում ինքը, չէ՞։ Հետո մենք ասում ենք 90 աստիճան այս ուղղությամբ գնա, չէ՞։ Նշանակում է, որ ինքը սենց է գնալու եւ չէ, մի օբե սխալ եմ ես անում, ես սխալ եմ անում, ես ավելի լավ ասենց անում, նայեք։ Ուրեմն մենք սկսում ենք այս սրավը վրայում ցույց տալու, ուրեմն 0 աստիճան ենք սկսում, հետո ասում ենք 45 աստիճան բան թեքվի, նշանակում է այս ուղղությամբ գնալու, հետո գնալու ենք հետ բացասական 45 աստիճան, չէ՞, որտեղ բացասական 90 ենք մենք ասում գնա, ուրեմն այս ուղղությամբ ինքը թեքվում։ Օքեյ, դա նշանակում է, որ ինքը իրականում շարժվելու է մեկ այս ուղղությամբ, մեկ այս ուղղությամբ, որ մեր ուզածը չի, մենք ուզում ենք այս ուղղությամբ շարժվի, մեկ էլ այս ուղղությամբ, տեսնում եք։ Ուրեմն մենք ինչ պետք է անենք, մենք սկսելու ենք 0 աստիճան, հետո մենք պետք է թեքենք 120 կամ 135, չէ՞, հետո պետք է մենք գնանք մոտավորապես այս ուղղությամբ, բացասական 135, տեսնում եք։ Ուրեմն եկեք տենց փորձենք անել, ուրեմն գնանք դրական 135, հետո այս ուղղությամբ շրջվենք հետ, որ ինչքան անելու, որը անելու է այս 135-ը հետ ենք գալի, գումարած դրան բացասական 135, այսինքն գումարային դա լինելու է ինչքան, 135 գումարած 135 ինչքան անում, 270, ճիշտ է։ Եկեք հիմա փորձենք, տեսնենք։ Չէ, դա քիչ է։ Դե մի քիչ ավելի մեծ ածենք, ի՞նչ կլինի։ Կամ եկեք առանձին փորձենք։ Ահա, կարող է։ Կարող է, ինքը ուզում է շրջվելուց հետո էլ մի փոքր սպասացնենք։ Օքեյ, ես էլ ավելի մեծացնենք։ Չէ, այնտեղ շատ չի շարժվում, ես ուզում եմ շատ ավելի շատ շարժվի, եկեք մեծ թվեր դնենք։ Օքեյ, հետաքրքիր է։ Օքեյ, եկեք սա 10 անգամի փոխարեն 2 անգամ դարձնենք ու տեսնենք ինքը ինչ է անում։ Տեսնում եք ինքը ինչ է անում, ինքը սենց է գնում, հետո սենց է գնում, ուծե ես մի հետա դարձ, որ գնում է, ես մեկը դնեմ հետ և ես էլ մեծացնենք, հիմա տեսնենք ինչի է հետ։ Ահա, որտեվ ես հասկացա, ես հասկացա, որտեվ մենք այստեղ հարաբերական շարժում ենք անում և մեզ պետքա, որ իրականում մնացած ամեն ինչը օքեյ է, ուղղակի եկեք այս անգամ սենց անենք, ուրեմն մեկը մենք որոշում ենք, որ հաստատ լինելու է 135, այս մեկն էլ հակառակ, հետո նորից 135, եկեք հիմա տեսնենք։ Ահ, տեսակ, հիմա տեսակ ինչ ա կատարվում, զգիսպը 0 է լինում, ուղղությունը նորմալ ա լինում, հետո թեքվում ենք 135, այս ուղղությամբ ենք շարժվում, հետո 270 աստիճան հետ ենք
շրջվում սենց, այս այս ուղությամ, չէ, այ այս մի հրամանի պատճառով, եվ այս ուղությունն է մերը լինում, եվ այս ուղությամ ենք շարժվում, հետո երբ որ վերև ենք բարձրանում, որ գրքն ենք, այստեղ ենք հասնում, մենք նորից սենց ենք նայում, եվ նորից շարժվում ենք այս ուղությամ, հետո շրջվում ենք այս սենց եւ այս ուղությամբ ենք նայում։ Արդյունքում ի՞նչ է ստացվում։ Արդյունքում ստացվում է, որ սենց ենք քայլում 85 քայլ, հետո սենց 80 քայլ, հետո սենց 85 քայլ, հետո սենց 80 քայլ, տեսնում եք։ Ու սենց երկու անգամ ենք մենք գրկնում, 1, 2, չէ՞, որտեղ ամեն գրկնելու ժամանակ այս մի շարժն է, որ սա է, գույնը փոխեմ, որ նկատենք։ Ուրեմն այս մի անգամը, այս այս շարժն է, հետո այս մի կատարված հրամանները, այս մի ուղությամբ շարժն է, համաձայն եք, հետո գրքնվում է, այս երկու անգամ, ուրեմն եթե մենք այստեղ սա մեծացնենք, երեք անգամ դարձնենք, հիմա եկեք տեսնենք, տեսակ, տեսնում եք ոնց է շարժվում։ Եվ եթե մենք սա մի փոքր էլ մեծացնենք, 0.2 դարձնենք, ավելի դանդաղ է լինելու դա։ Եվ գուցե ավելի հետաքրքիր եկեք հիմա փորձենք։ Տեսակ։ Տեսակ ոնց։ Հիմա ամենավերջում, որ ինքը հասնում է այստեղ, մենք կարող ենք ավելի դանդաղ կամ ավելի սահմանափակ շարժանել, օրինակի համար, անվերջ, տեսնում եք ոնց ենք ծրագիր կազմում, քայլ առ քայլ, անվերջ գրկնվի, ինչ անի անվերջ, օրինակի համար կարող ենք նենց անել, որ մոտավորապես սենց շարժվի, ինքը մեկ սենց լինի, հետո մեկ սենց լինի, ու սենց հետո առաջ գնալով, ինքը ոնց որ սենց ճոճովի, հա, օրինակ դա ոնց կարող ենք անել, ով է ուզում հուշել, ոչ ճոճովի։ Մի հատ գնա աջ, մի հատ գնա ձախ։ Պետք է մի հատ չունենք, շրջվել աջ կողմը, շրջվել ձախ կողմը։ Այո, եւ դա մենք կարող ենք անել ինչով։ Շարժի միջով։ Կարող ենք շարժվելով անել կամ կարող ենք հենց ուղությունը որոշելով, օրինակ նայեք, եթե մենք այստեղ ուղություն դնենք, ուղությունը դարձնենք, որ ինքը լինի, օրինակ, սենց, չէ, հետո ուղությունը դարձնենք հակառակը այս անգամ ուղա, տակը, հակառակը, օրինակի համար, սենց, չէ, ուրեմն ինքը մեկ կլինի այս ուղությամբ, մեկ կլինի այն ուղությամբ, սենց ինքը կգնա կգա, բայց եթե մենք սենց անենք, ի՞նչ եք պատկերացնում կլինի, պատկերացնում եք մեր ուզածը կլինի, թե մի քիչ ուրիշ բան, ով ուզում ա, եկեք փորձենք եւ ինձ ասեք ինչ է տենց լինելու։ Տեսնում եք։ Ոչ հիմա չի լինում, ինչի։ Ա, որ ուղությունը պլյուս է, n1 պլյուս n1 մինուս, դրա համար։ Մոտ ես, սրանք իրար են ջնջում, չէ, ինքը ջոգում է, որ ոչ մի բան չեմ փոխում ես, քանի որ ինքը ակնթարթային է սա անում, մենք չենք տեսնում, ինքը նույն տեղն է մնում, չէ, ուրեմն ինչ պետք է անել, սպասել մեկ վայրկյան, այո, մենք նայած ինչքան արագ ենք ուզում դա լինի, եկեք մեկով փորձենք, հետո կտեսնենք, հիմա ինչ պետք է անել, որ ուղենք խնդիրը, հա, երկու անգամ պետք է մենք սպասացնենք իրան, մեկ 45 աստիճան շրջվի այս ուղությամբ, պտի սպասի, հետո այն գողմ շրջվի սենց ու ինքիչ նորից սպասի, ուրեմն նայի, ամեն անգամ որ ուղությունը փոխում ենք, դրանից հետո ուզում ենք սպասացնենք, տեսնում եք, մեկ էլ պետք է մի քիչ ավելի վերև իրան պահել, օրինակ ես մեկը կարող ենք 75 դարձնել, որ այդքան հեռու չգնա, այդքան ներքև չի չնի, հիմա փորձենք, լավ է, բայց ես երկրորդ անգյունը ոնց ոթե ենքան էլ լավ չի, ես
մեկնում եք սխալա, ո՞ մեկնա սխալ, տեսնում եք, հեսա մեզտեղ ցույց է տալի, որ այն բացասական 45-ը ցենց թաս է բաղկած լինում, դրական 45-ը, ոնց որ օքեյ է, ուրեմն դրական 45-ը, իրականում մեր տարը դրականի դեպքում, այս դեպքում, ինքը ցենց է լինում, մոտավորապես, իսկ այս մեկի դեպքում, ինքը ցենց է լինում, չէ, ուրեմն այդ մեր ուզածը չի, այս մեկը օքեյ է, այս մեկը օքեյ չի, ուրեմն այս բացասական 45-ը լավ չի, ոնց կարանք անենք, որ մենք իմանանք ոնց է լավ, շատ հեշտ, այստեղ գալիս ենք ու փոխում ենք, երբ փոխում ենք, մենք տեսնում ենք իրականում, քանի աստիճան է մեզ պետք, տեսնում եք, ուրեմն իրականում, երբ որ մենք օրինակի համար սենց ենք անում, 115 աստիճան ասենք, շատ սիրուն է, ինքը կա 115-ից հետ գնա, 45 օրինակ, տեսնում եք, 45-ը սենց է, 115-ը սենց է, ուրեմն ինքը կարա, սենց ջոջովի էս երկուսի արանքը, տեսակ ոնց, տեսնում եք, ոնց ենք փոցարգելով իմանում, ու դա նշում է, հուշում է մեզ, որ այստեղ էլ մեր ուղությունը այնքան էլ ճիշտ չի եղել, այստեղ էլ կարանք փոխենք, եկեք հիմա այստեղ փոխենք, ուրեմն մենք մեկ լինելու ենք 45 աստիճան, որը սենց է բարգած լինելու, մեկ լինելու ենք ոչ չէ բացասական 45, այլ դրական 100 կամ 105 կամ 115 եմ ես ուզում, չի լինի 115, ինչու է կլինի, օքե, մեկ էլ դա նշանակում է, որ այստեղ էլ մեր ուղությունը, մենք կարող ենք սա 45 դարձնել, սա, երբ որ մյուս ուղությամբ ենք ուզում, օքե, եկեք ես մեկի հիմա չփոխենք, որտեղ մենք այնքան ժամանակ չունենք իրականում, մեր ժամանակը վերջացել է, բայց ես ուզում եմ, ահա, տեսակ, հիմա մենք մյուս անգամ, որ մնացը տարերն էլ գող կդնենք, եթե բոլորն էլ նույն ձևով շարժվեն, մի քիչ փոփոխություններով, ինձ ոն շատ սիրուն է լինելու, համաձայն եք, հետո չափերը կփոխենք, լավ է, շատ հետաքրքիր է, շատ բարի, ուրեմն եկեք մինչև մյուս անգամ, ես ես խորհուրդ կտամ, այս նույնը փորձեք կրկնել ինքներդ, և մինչև մեր մյուս հանդիպումը, ես վիդեոն դնելու եմ, աշխատելու եմ կամ այսօր կամ վաղը վիդեոն լինի, վիդեոն այս ձայնագրությունը մի հատ արագ են նայեք, ու վերհիշեք այս մանր բաները, ու ինքներդ կատարեք, հա, ոչինչ եթե նայեք, հեչ պարտադիր չի, ասենք, քննության նման փակել բան անել, չէ, դու կարող եք նայել և վերադադրել, դենց էլ ենք սովորում, օքե, եղավ, շատ բարի, դե ուրեմն մինչև մի շաբաթ, ձեզ բարի գիշեր, շնորհակալություն, ստեսցեն, հաջողություն.